Star News-ն արդեն տեղեկացրել է, որ օրեր առաջ Մանո Գրիգորյանի մայրը մեկնել է Միացյալ Նահանգներ, և Մանոն և Սարգիսը հանդիպման հուզիչ պահերով էին կիսվել, ու արդեն այսօր Սարգիսն իր Instagram-յան էջի Stories բաժնում շնորհավորել է կնոջ մայրիկի ծնունդը։ Հրապարակելով նրա լուսանկարը, Սարգիսը գրել է հետևյալը. «Շնորհավոր ծնունդդ, Հասուլիա. Առաջարկում ենք դիտել հրապարակումները և մի քանի այլ լուսանկար»։We'll be right back.